Մինչ Փարաքարում խաղաղ քվեարկություն էր, Գյումրիում դարձյալ լարված մթնոլորտ է։ Այսօր փորձել են առգրավել քաղաքապետ Վարդան Ղուկասյանի ավտոմեքենան, պատճառաբանելով, թե այն տեխնիկական խնդիր ունի։ Ղուկասյանը այս ամենի մեջ քաղաքական հետք է տեսնում։ Կամ կոնկրետ ասեք, կամ դուք գնում եք իրոք ձեր սահմանադրությամբ ամրագրված, որ մարդու ազատություն, խոսքի ազատություն դրա հետևից, կամ ասենք, ասելու եք, որ մենք պինոչետն ենք, մենք ոչ մեկի չենք տալիս պետական կառույցները, դա մենք պիտի լինենք, մեր եզը պիտի լինի քաղաքապետ, մեր ոչխարը պիտի լինի մինիստր, եւ այսպես շարունակական ծերանով պիտի լինի, էլի, այսինքն, ասեք հասկանանք, արա, մենք է գիտենանք, թե մենք որ երկրում ենք ապրում, ճիշտ ասած, նախկինների ժամանակ, երկուսի ժամանակ էլ եղել եմ քաղաքապետ, բայց այս ձևի բան չեմ տեսել։ Հետո մտածում էի, որ գիտեք, քաղաքական այն բաների ժամանակ դատված է, ուրեմն մշտական դեմոկրատիայից է խոսում, էս է խոսում, էն է խոսում, հավանական է ավելի լավը կլինի, քան նախկինները, բայց սարսափելի դուրս եկավ, սարսափելի դուրս եկավ։ Ես այսպեսի բան չեմ տեսել։